Ջերմ բարևներ, ընկերներ ջան, գեներալը ժամանեց, ես այսօր վլոգուր, էս ինչ է անում էս իմ տղան։ Airplane. Հա, airplane է սա, չենք, էս չենք հասցնի, գնանք տուն տանը սարքենք, ոտի վրա կարա սարքես։ Մադամը այսօր շատ լոդր մադամ էր այսօր, ճիշտն ասած, բացարձակ, ինչ որ բան չունեի նկարելու։ Ավելի ճիշտ, շատ լոդր չեմ եղել, դասեր եմ արել, լիքը դաս եմ սովորել, բայց պլաններ ունեի, պետք է գնայի դրսում գործեր ունեի, լոդրություն արեցի, ալավեցի, չգնացի, մի քիչ անձրև էր գալիս, սպասեցի անձրևը դադարի, հետո ինչի չգնացի, հա, հետո լողացա, բան, տենց, էս ատամիս հատվածը, ժողովուրդ, ձեր գլուխը տանում եմ ատամով, բայց դե, էս վերևը որ պլոմբել էր, սենց մի քիչ ծանրություն ոնց որ լինի։ Ինչի՞ բալես։ Այսօր լացել ասում է։ Ինչի՞ ես լացել, ճուտիկ։ Հեն արևս։ Ինչ։ Ինչ ա եղել։ Ինչի՞ բալես։ Կամերան անջատեմ, ինձ ասես գաղտնիք։ Օդը big deal։ Ասում է, ես կբացեմ, էդի ոնց որ մեծ արարողություն չի, էլի մեծ ինչ որ նստի, տես, կառավարական աթոռ քաշեցի, որ նստես։ Ինչ ես կարծում, ինչ կլինի այդտեղ։ Ես նստեմ, ես մեծ մարդ եմ։ Օպաս։ Let me see. I need to see. Ինչ կա մեջը։ Մեզ կպատմես գոնե։ Ինչ ես տենում այդտեղ։ This. Էդ ինչ է։ Ինչ է գրած։ Underline the words. Highlighter. One or two. Քո ինչին ա բեր։ Դադին իր համար ա։ I need a few. I need a few. Ինչ տես ներկելու։ Things. Maybe we need it on one day. And the hat. Բայց դու մի հատ էլ պիտի դադիից հարցնես, ես դադին իր համար ա պատվիրել։ Ինձ թվում ա դադին կտա, առատաձեռ մարդ ա դադին։ Բայց պիտի հարցնենք, չէ՞։ Daddy here. And you have to wait to lose it. Բայց մի հատ հարցրա դադիից նախօրոք ինչ ես պատասխանը։ Daddy, can I have this too? Yes. Look. Տեսա՞ր որ դադին ասաց yes you can։ Էս էր վերջ, ավարտ։ Yes. Daddy underline us. Հա։ You can have the full box. Oh, thank you. No, I don't. Հայր և որդի միանման հագնվել են այսօր։ It's good. It's good. And the second thing is a It's book. actually quite good. Yeah. It looks like Faber-Castell. Book. Daddy, it's a Բայց book. մի հատ ես էլ նայեմ, կարելի է, կարող է իմ գիրքն էլ։ What is that? Oh, book on proto-language, yeah. Proto-language, it's a language that went national, international. Oh, Let's be careful, please. Մեզ մոտ նոր օր ա սկսվել, ես երեկվա վլոգը շարունակեցի այդպես էլ։ Հիմա գնում եմ M5 Mall, մի քանի գնումներ պետք է անեմ, հագուստ պետք է նայեմ տակ։ Օնլայն տեսել եմ երկու, բայց որակի համար կասկածում եմ, չգիտեմ, լավը կլինի, լավը չկլինի, մտածում եմ ավելի ճիշտ կլինի, եթե գնամ որակին տեղում տեսնեմ, ծանոթանամ։ Ժամանակ էլ չունեմ, որ ստանամ, հետ ուղարկեմ, նորից ինչ-որ բան անեմ։ Մինչև մեքենան կգա, այսպես ասեմ, որ նաև շատ շնորհակալություն եմ հայտնում, որովհետև շատերդ անհանգստանում էիք, որովհետև պայթյուն էր եղել, հարցնում եք մենք ինչպես ենք, պայթյունը եղել է Դելիում, մենք Դելիում չենք, հեռու ենք, բայց շատ-շատ շնորհակալ եմ, որ անհանգստացել, հիմնականում անհանգստանում էին, որ գիտեն, ճամփորդում ենք, ինչ-որ տեղեր ենք գնում, երբեմն լինում է նաև վլոգները ուշ են լինում, այսինքն այնտեղ դե ճանապարհի նեղացած ժամանակ, հոմ հանկարծ չենք ճանապարհում, ամեն ինչ մեր մոտ նորմալ ա, նորմալ չի, մի խոսքով ասեմ, մեր մոտ ամեն ինչ նորմալ ա, չենք ճամփորդում, նաև ինչքանով որ տեղյակ եմ, այդ տարածքում հայեր էլ չեն եղել, ինչքանով որ ես եմ տեղյակ, չեմ կարող ամբողջությամբ ասեմ, բայց գիտեք, այստեղ հայկական խումբ կա, բոլորը միանգամից անհանգստացել էին, բոլորը մեկը մյուսի նկատմամբ, ինչքանով գիտեմ, որ հայերին էլ ոչինչ չի եղել։ Այդպես ժողովուրդ, այդ տարածքը իսկապես շատ հայտնի տարածքներից է ասում են, այնտեղ մարդաշատ է, այնտեղ տուրիստներն են գնում, մեծ կոմերցիոն խանութներ են, մի խոսքով շատ մարդաշատ տարածքում ա եղել, դրա համար հասկանում եմ էլի անհանգստության պատճառը։ Լավ, րոպեում մոտենար, հեսա կմոտենա ինձ։ Վերևից երթևեկությունն է։ Այս հատվածը սաղ ուտելու տեղեր են, նենց հավես, սխտորով հացի հոտ ա գալիս, սարքում են, տեսնես բանում կլինի են մոլում, մոլից մի քիչ հեռու եմ եկել, մի հատ ուրիշ խանութ կար այդտեղ ներքևում, այդ խանութը նախ գնացի։ Հիմա մի քիչ տեղ պետք է քայլեմ էլի մինչև մոլը։ Այս հատված իրար հետ չենք եկել։ Ավելի ճիշտ ես ու Ալեքսն ենք եկել են ամենա-առաջի օրը, որ ոնց եկանք, տենց էլ հետ գնացինք, դե առաջին օրն էր, մի քիչ բան արեցի, ռիսկ չարեցի Ալեքսի հետ։ Բայց այսօր արդեն ոնց որ տեղացի եմ դառել, ամեն ինչ ճանաչում եմ, ամեն ինչ գիտեմ, ոնց գնամ, ոնց չգնամ, դրա համար սենց հանգիստ քայլում եմ արդեն։ Այս West Side խանութն է, ստեղ շատ-շատ մեծ մասնաճյուղ է, էլի ոնց որ այն օրը որ գնացել էինք, այն Commercial Street-ը, նույն խանութն է, բայց ոնց որ մեզ մոտ է, այս ինձ պետք չի գնամ, հասնեմ այնտեղ։ Ու հենց M5 մոլի կողքն է։ Ստեղ մի երկու հատ տաք շոր եմ ուզում նայեմ ու բարձրանամ վերևը։ Ճիշտ ասած, ես վերարկու եմ նայում, բայց ասեք ինչի ես եկել մտել, ուրեմն կարճաթև շորերի մեջ է ժողովուրդ, բայց հավես բաներ ունեն այստեղ։ Սառը չկա, տեսնեմ վերարկու ունեն, թե չէ։ Ինքը վարդագույն է, բայց կամերան ուրիշ գույն է փոխանցում, 3000 ռուպի արժի, շատ հաստ չի, բարակոտ է այս, աշնանային ավելի շատ զամշային մատերիալ է, լավն է ինքը, բայց վարդագույն չեմ ուզի, տեսնեմ ուրիշ գույնը կա։ Ես ժամանեցի այստեղ, հեսա եղեք փորձարկեմ։ Այս երկու բլուզն եմ վերցրել, բայց տեղ եմ ման գալիս, որ դնեմ այս։ Վախենում կախեմ, կախի չունեն։ Լոչ վիպ չան, հա, բայց տեղ չունեն դնելու։ Սրա ինչը դուրս չի գալի, որովհետև սենց լոդոչկա է վիզը։ Ինձ լոդոչկա բացվածքները շատ չեն սազում, ինձ սենց սուր բացվածքներն են սազում։ Թևերը դուրս եկավ, որ սենց լայնոտ ա, կարճոտ ա, մի խոսքով ընդհանուր լավն ա, մենակ բացվածքը։ Երևի գնամ M5, տեսնեմ ինչ ունեն, չունեն։ Եթե ավելի հարմար բան չգտնեմ, կվերադառնամ այստեղ։ Սպիտակը էլ չեմ ուզում փորձեմ, համ մեյքափ չանեմ փորձելուց, համ էլ արդեն պարզ է, էլի ոնց ա նստում։ Մեկ էլ այս սապոգներն եմ հավանում, որ արժե 4000 ռուպի, փոխած գալիս է մոտավորապես 45 դոլար, 37 համարն է, ես սովորաբար 38 եմ հագնում, չգիտեմ, մի քիչ այս հատված լայնոտ ա ինձ թվում ա, 36-ը փորձեմ, թե չէ, բայց երկարությունը փոքրոտ կգա։ Ընդհանուր ոնց որ թե վատը չի։ Լավ, երևի թե գնամ մի քանի խանութ էլ նայեմ, հետո որոշեմ, հետ գամ։ Երևի հարկ ա լինելու օնլայն պատվիրեմ, օնլայնից ուղղակի չէի ուզում օգտվել, որովհետև որակը չգիտեմ, կարող ա լավը չլինի, հավանեմ, չհավանեմ, ասում եմ ավելի լավ ա տեղում լինեմ, ձեռք տամ, շոշափեմ, նոր լինեմ։ Հələ Ջեսը գա տեսնեմ ինչ ա առաջարկում Ջեսը, մի խելացի խորհուրդ կտա ինձ։ Չեք հավատա, ես էլ չեմ հավատում իմ աչքերին, բայց պատկերացրեք, ստեղ մաքրություն են արել, ժողովուրդ են աճած, ամբողջ խոտերը մաքրել են, ապրեն։ Այս ուրիշ բան։ Այս բանը փակել էր, խոտերը, այս քայլելու տեղը։ Լավ մաքրել են, ժողովուրդ, ապրեն իրանք։ Գնում եմ Ալեքսիս դպրոցից բերեմ։ Լրիվ հարթացրել են, այ սենց են անում, որ համ էլ օձերը հեռանան այս հատվածից։ Ասում եմ, մի քանի տարուց ընդհանրապես էլ օդ չի լինի։ Ոնց որ բնակավայրեր են էլի դառնում, օձերը հետ կքաշվեն։ Tamil Nadu bottle, come back now. And just come. Ահա, բաժակ։ Tamil Nadu, go back. Look over there. Ահա, նայում։ When I say. Ահա, Now look. շպրտում ա։ Բաժակը շպրտում ա իրա, ջրի շիշը չեք տեսնում, չէ՞, ուղարկում ա Tamil Nadu։ Ով էր գրել այս Tamil Nadu Լիգվորստան։ bottle, come back. Բան է արել, հես վերջերս սկսել եմ կարդալ։ Ահա, եկավ Tamil Nadu-ից, ուղարկեց Tamil Nadu, հետո Tamil Nadu-ն ուրիշ նահանգ ա։ Ուղարկում ա ստեղից Tamil Nadu, հետո հետ ա կախարդանք ա անում, հետ ա գալիս Tamil Nadu-ից։ Ալեքս, Սուտլիկ Որսկանի հեքիաթը լավն ա։ Tamil Nadu bottle, go away. Հələ դու ինձ ասա, իրիկունը որ կարդում ենք Սուտլիկ Որսկանի հեքիաթը լավն ա։ Not really. Չես հավանում։ Ո՞ւմ ա նման։ Սուտլիկ Որսկանը ո՞ւմ ա նման։ The Grinch. Գրինչին ա նման։ Ես մի հատ ուրիշ տղայի եմ նմանացնում։ Mommy, now where you see? Հա, տեսա, չկա։ Ուղարկեց, ուղարկեց տա։ Tamil Nadu. Ահա, գնացել ա շիշը Tamil Nadu։ I want not will make it to come back. Mama, is it gone? Then it's gone. Ձեռքերդ մի աչք է դրել։ It's gone already, Mama. Թրիքի մեջ մտար, Ալեքս։ What? Բա հա։ Ձեռներդ մի Tamil տար։ Nadu bottle, go away. I'm about to throw. Yes, this is. Tamil Nadu bottle, come back. Տենում ես, ինչ սիրուն մաքրել են ստեղ։ Stop. Հիմա օձ որ լինի, կտենանք արդեն, այդքան վախենալու չի լինի։ Չէ՞։ Yes. No, it's gone now. It's in Tamil Nadu. Գնացել Tamil Nadu։ Հա, լավ։ Ստուր մի հատ security տղային ա ցույց տալիս։ Ես իմ գործերից, ժողովուրդ, ես նորից հետ եմ վերադառնում, որովհետև մոլ եմ գնում հետ։ Ժամանակս չհերիքեց, պետք է գայ Ալեքսին շուշուտ դպրոցից վերցնեի, թե չէ երեխան դրսում կմնար։ Բնականաբար ճաշ պատրաստել, արագ ճաշ պատրաստեցի, սպտորով հաց սարքեցի, իրանց հացերից, որ ասեցի, չէ։ Հիմա նորից հետ եմ գնում, որ այդ սապուխները վերցնեմ, վերարկու չգտա, դրա համար հետ պետք է գնայի այն մյուս խանութը։ Հիմա կգնամ այդ դա կվերցնեմ, Ալեքսի համար կուրտկա նկարել էի, մտածեցի, որ գալու եմ տուն, մի անգամից կհարցնեմ Ջեսին, ինքն էլ որն ա հավանում։ Կուրտկան կվերցնեմ, մի հատ էլ սվիտեր ու հետ կգամ արդեն։ երևի իմ մեքենան ա գալիս։ Այս մը կմնա, այս խառնաշփոթին ճանապարհ ընկնել։ Այս է։ Ժամանել ենք բենզալցակայան, ժողովուրդ, նայեք։ Տաքսի վարորդը ասում ա, նախ բենզին լցնեմ, գնամ։ Go, sir, 2 minutes, outside. I have to go out? Huh? I have to go out? Out. Ասում ա դուրս արի, իջի, ասում ա, մինչև բենզին լցնեմ, գնանք։ Մութ ա արդեն, բան չի երևում։ Այստեղ ապտեկան պետք ա գամ։ Ինձ թվում ա լավ ապտեկա եղավ։ Ես ժամանեցի։ Ինչ ա, կարոտել ես մամային։ You miss mommy? Ես չէի կարա իրանց հետ գնայ, որովհետև շաբաթ օրը համ Ջեսն ա գործի, Ալեքսին էլ են կանչել դպրոց, ինչ որ չգիտեմ, որ օրն ա, ասում են բան ա եղել։ That's my boot, հա։ Դու քոնը հել է նայ, ես հեսա իմերը կհագնեմ։ Ես հեսա իմերը Buy me one boot? Yes, you like them? Yes, it will be crazy if I wear this one. Wait, What? Let me try. I want to see if I can wear. Is it possible that maybe you will wear them? Yes. Yes. Մենակ մի բան արա, կոտրտի։ Սպասի, մկրատ ա քեզ պետք լինելու երևի։ How you like it, honey? No, I'm not, bro. Մկրատ ա քեզ պետք որ կտրես։ Սպասի, բերեմ լավ։ Ապրես։ Easy peasy. Ես արագ սեղանը դրել էի ընթրիքի, դուրս էի եկել, գնացել էի։ Կերել ես սաղ ճաշդ։ Yeah, look. Ապրես, այդ մկրատը դե դիր կողքի, որ հանկարծ հետո չվնասես ոչ մի բան։ In case we need it again. In case we need it again. Տես, եթե հարմար ա, քեզ թողնեմ։ Հա քովը տա։ No, Չէ՞։ but it's good for my knees. Հա, ծունկիդ համար ա լավ։ Do you like it? Շատ, շատ։ It's hard to get up. Ինչ ես կա։ Հա, շատ եմ սիրում, բա դու։ Կարող ա դու հագնես, տամ քեզ։ I want to see my boot now. Ես քո համար կոշիկ չեմ առել, բալես, այստեղ չունեն boot։ Boot? Հա, չունեն boot։ You said that. They didn't have a boot here, բալես։ I have to continue looking. But it's okay, you don't, I don't. Said that. Ինչ եմ ասել։ You put someone. Why you say lies? Չէ, բալես։ Քո համար կուրտկա եմ վերել, տես լինում ա հա քովդ, Ալեքս, 7-ից 8 տարեկանի համար ա, բայց աչքից փոքր էր երևում, բայց ասեցի կարող է։ Mommy, I need. Չէ, էդի ոչինչ, հələ մի հատ հագի, տես հա քովդ լինում ա թե չէ, կարող ա փոխելու հարկ լինի։ Հետո նոր, եթե հա քովդ լինում ա, փոխել պետք չի լինի, նոր։ How is it, honey? Look. Yes. Oh, nice. It's not small, no? Beautiful. Looks so good on you. This will take so long. This long. Չէ։ Հələ կոչկի։ Կարող եմ մի քիչ, shall I, is it okay, the size? It is from 7 to 8 years old. Yes. Yes, I'm 6 to 8. Հա։ It's not working. Սպասի։ And you know, to the bigger size, honey? I don't need to change to the bigger size. No, you don't need. Ah. What is the other one? Էդ իմ համար ա։ Քոնը մյուսը, այստեղ են քոները։ What is this one? Can I Շոր ա see? իմ համար, շոր։ Come on, why are you will put your hat? Pretty good that mommy do like this. Հեսա կհագնեմ, կհագնեմ կտենաս։ Հա, շատ սիրուն է։ Հա, like that, ահա։ Like that? Հա, like that. No, put it like this and do like this. Put on mommy. Yeah, you're very nice. Yeah. Մամին դասական է դարձել։ This one. Էդի քո հավաքածն էր, Somebody wear this on someday. Հա, ինչ որ։ Without this cap. Քանի որ այստեղ ես միս ունեմ, մտա խանութից միս եմ վերցրի, միսը դնում սառնարան։ Տո, սպասում եմ, միսն եմ դնում սառնարանը ուղղակ։ Ալեքսես, ինչ սիրուն է, բայց երկու հատ իրար վրա ես հագնում։ Ո՞րն է շորտ։ Չէ, էսի հələ հանի, էսի հանի։ Սպասի մի րոպե, սպասի, բալես։ Հանի էդի, հանի։ That little one only. Mommy, it will be so hot. No, so Բա էն մեկը դեռ հագը տա։ Էն մեկը մի ձեռը հագել ես, մյուս ձեռը չկա, կախված է հետևից հետ։ Հավանում ես? I am ready. I am ready. Հավանում ես? Yes. Your clips. Look, դադին հələ ցույց տուր։ Oh, what a good looking boy. Look at mommy clips. Հա, մաման մազերի համար Can I կլիպ է։ have the scissors? Please. Please. Let's not forget our please and thank you. Thank you. Thank you. Բայց էս սրանք դադին հələ լավ ցույց չտվիր են, կիսատ պռատ, էս սրանք մի սենց ջարդ ու փշուր արա արդեն, բալ։ Դիր ստեղ, դիր ստեղ, դիր ստեղ։ Իմ համար մազերի կլիպ եմ վերցրել, սենց, էս փոքրերը հարմար են, իմ ունեցած սենց փոքրը փնտրում էի, տարբեր գույներով, միանգամից, քանի հատ էր, 2, 4, 6 How about we հատ։ go throw all this in the trash, huh? Մնացել էստեղ ձուկ և մազին ներկ, մազերս ներկել ա հարկավոր, ես հեսա հագնվեմ, իմ կոշկները ցույց կտամ, կասեք համ էլ հավանում եք, թե չէ, ընկերներ, բայց մի հատ ստեղ այսքան տեղը կարգի բերենք ու շարունակենք։ Արդեն հագել եմ, համ շորն եմ հագել, հեսա Ալեքսանդրը ասում է, ես նկարեմ քեզ, մամի, համ էլ սապոգները, սապոգները ես շատ հավանեցի։ Հավանում ես։ Այո։ Շատ։ Չէ։ Շորի չափը ինձ բավականին շատ դուր եկավ, որովհետև սենց սապոգների հետ I will show what I look like. Լավ չի երևում է։ Վիզը դուրս չէր գալիս, ճիշտն ասած, կուզենայի այս վիզի հատվածը շատ չէի հավանում, սենց, դրա համար երկար մտածեցի, բայց մնացածը շատ եմ հավանում։ Այս գրպանները, բան, հիմա սենց լավ չի երևում, մի հատ հեսա շտատիվի վրա դնեմ, թող ավելի լավ երևա։ Hello. Are we starting the fashion show? Բուլավկա ունեմ այստեղ, ինձ կպած է այս բուլավկան, ուր գնամ ինքը հետս կպած է, գիտեք իմ բուլավկային։ Ընկերներ, սապոգները ես շատ հավանեցի, ահավոր կոմֆորտ է մեջը, այս սա էլ եմ հավանում, մատերիալը ահավոր լավն է։ Ալեքս, էդ սառնարանի դուռը փակի, բալիկ ջան։